Ողջույն սիրելի հետևորդներ, եթերում մանանա շոուն է։ Թե ձեզ ինչ է սպասվում մեր շոուի շրջանակներում, դուք արդեն տեղյակ եք։ Խոսք չենք տալիս, որ երկնքից մանանա կթափվի, բայց ժպիտներ անպայման կլինեն։ Այսօր իմ հյուրն է շատ տաղանդավոր դերասանուհի, մեր հաղորդման առաջին ծաղիկը Վիկտորիա Սահակյանը։ Ողջույն, բարև ձեզ։ Մերսի, որ եկար։ Շնորհակալ եմ, որ հրավիրել եք։ Ոյ սիրուն ջան, ո՞նց ես։ Շատ լավ, թույն, լավ բարձր տրամադրությամբ ու սենց հավես տրամադրված։ Դու ո՞նց ես։ Լավ եմ, ես շատ լավ եմ, քոնմա սիրուն հյուրուն եմ, ո՞նց կարող ապատ լինեմ։ Դե հուսով եմ, որ անմիջական ա լինելու շփումը, չեմ էլ կասկածում։ Ուզում եմ անցնենք մի անգամից առաջին փուլին, որովհետև մեր հետևորդները չեն սիրում էլի, սենց որ ձգձգում ենք հաղորդումը։ Մի անգամից առաջին փուլ, որը կոչվում է բացահայտում, ու մեզ համար նոր վիկա բացահայտենք։ Գնացինք։ Պատրաստ ես։ Գնացինք։ Բացահայտում։ Վիկ, առաջին հարցը, սիրահարված ես։ Ինչ լավ հարց է։ Կարո՞ղ մի քիչ ոչ ուղիղ պատասխանեմ։ Կարաս, ամեն ինչ կարաս։ Ես միշտ սիրահարված եմ։ Ես սիրահարվում եմ կադրերի, ինչ որ ես սիրահարվում եմ կերպարների, դերասանների, չգիտեմ, ամեն ինչի, էսթետիկ ինչ որ բաների եմ սիրահարվում, բայց կոնկրետ տղամարդ չկա, ով սիրահարված եմ։ Ինչի՞ չկա։ Ինչի՞ չկա։ Ինչի՞ չկա։ Ինչի՞ չկա, կուր եք։ Երկրորդ հարցը, քո ամենատարօրինակ սովորությունը։ Ես բարձրությունից եմ վախենում, ու այդ աստիճանները, որ բարձրանում եմ, միշտ վերջին աստիճանը, որ հասնում եմ, ինչ է լինի, ես միած ոտքով սենց եմ անում, հասել եմ է արդեն, բայց միած սենց ոտքով սենց եմ անում, համբարձրանալի ծամիչներից, որ վստահ լինեմ, որ ոտքերի ստակ տենց ամուր է ամեն ինչ ու չեմ ընկնելու, դեբիլ բան է, բայց դե հիմա։ Շատ ավեսա։ Իսկ ընդհանրապես կյանքում միշտ ուզում ես, որ երկու ոտքով ամուր հողին կանգնած լինես։ Հա, այդ իրականում շատ տարօրինակ ու վատ զգացողություն է, երբ որ հողը չես զգում ոտքերի տակ։ Հա, բացի այն, որ վախենում եմ, երևի դրանից էլ, այսինքն հիմնականում միտքը այն այդ վախի, որ դու ամուր չես, դու վստահ չես ու հնարավոր է ցանկացած պահի վտանգ կա ու ինչ որ բան կկատարվի։ Վիկ, օրինակ հայկական մենտալիտետին ընդհանրապես համապատասխան չես ու հա ու ռիսկով ես, վստահ ես քո ուժերի վրա, քեզ չի խանգարում կողքի խոսակցությունները, այն հայկական ավանդական, այն որ վայ, բան, դա չի խանգարում քեզ։ Հիմնականում ասեմ, ինչու՞ն է բանը, այդ խոսակցությունները ստեղծում եւ տարածում են մարդիկ, ովքեր անգործ են, ովքեր հետաքրքրություններ չունեն, ունեն լիքը ազատ ժամանակ, ինտերնետ, Wi-Fi ունեն, ու չունեն նպատակ, որովհետեւ կարծում եմ, որ ցանկացած մարդ, եթե ինքը զբաղված է, ինքը մտքեր ունի լիքը, ունի, չգիտեմ, ցանկություններ, աշխատանք, չի անի նման բան, էլի կարծում եմ այտենց, կարող է ես փորձում եմ մի քիչ իդեալականացնել ամեն ինչ ու հասարակությանը, բայց հաստատ պարապ մարդիկ են ցավոք սրտի ու կար ժամանակ, որ ես նեղվում էի, դե բոլորիս մոտ էլ լինում է, չէ՞, ինչ որ տարիք է գալիս, որ հասկանում ես, որ դե անիմաստ են դրանք, անես լավ բան, անես վատ բան, այդ հարցին պատասխանես հա կամ չէ, ինչ են լինի, միևնույնն է, հա, հա, գտնվելու են մարդիկ, ովքեր միշտ բողոքելու են, որովհետև իրանք իրանց սեփական մայկայից են դժգոհում, այնպես որ ուր մնաց կա, չէ, ասացված, կասմա, եթե դու նույնիսկ հրեշտակ լինես, ինչ որ մեկին քո թևերի այդ շարժը խանգարելու է, դրա համար ցանկի ես հրեշտակ եմ։ Հաջորդ հարցը, արտահայտություն, որ ամենաշատն ես օգտագործում։ Խորը սարև։ Հա, այդ շատ վատ է, բայց բայց ինչ տոնով։ Բոլոր տոներով, խորը սարև, կարա դա լինի, չգիտեմ, բացականչական, ուրախության, տխրության, նունաց։ Այ հորը սարև։ Հա, հա, այ տենց, այ հորը սարև։ Այ
իսկ կա մարդ, ում քեզնից շատ է սիրում։ Մամասա։ Հա, չնայած որ ասում են, որ պետք է յուրաքանչյուր շա, մարդ ինքը իրան սիրի, կարող է մի տարիք գա, որ ես լինեմ իմ համար առաջին տեղում կամ իմ ամենասիրելի մարդը, բայց զգում եմ, որ մաման իհարկե իմ համար է։ Ես մամայիս հաստատ ինձնից շատ եմ սիրում, ինձ թվում է այնպես տարիք էլ չի գա, որ ես այդ փող շատ ավելի լավ, որովհետև սկիզբը ու վերջը ինքն է, էլի ինքն է։ Ուի, ոյուտե միրանց։ Իսկ որ հեքիաթի հետ կհամեմատես քո կյանքը։ Եկամ բավական հեքիաթի նման չի էլի կյանքը։ Ինչ տխուր հեքիաթ կա, որ ես տխուր գնում ա։ Ու հետո մի օր կալաբոկի ասենք։ Ես էլ եի այդ մտածում։ Վերջում ուտում են իրեն։ Մոլորված բան, հավուսով եմ վերջը հեպի կլինի, հեպի ենք ունենանք, բայց որ տենց գնում եմ ես մոլորված, տարբեր մարդկանց եմ հանդիպում իմ կյանքում, ովքեր հաստատ ինչ-որ վտանգ են ներկայացնում, ինչ-որ լավ բան են կրում իրանց մեջ, ինչ-որ նպատակի համար են իմ կյանքում հայտնվել, ինձ որ երևի կալաբոկն եմ ես։ Դե բոլորի կյանքում էլ այդպես է հիմնականում։ Անցնենք հաջորդ հարցին։ Առաջինը դու ամուսնության առաջարկ կանես։ Զգում եմ, որ շատ սենց միշտ երկար եմ պատասխանում հարցերին, բայց դե ցանկացած հարց հաուչը չի, չէ՞ մենք։ Հա, իհարկե, պետք է իմանանք ոնց ես մտածում, համ էլ քեզնից երկար պատասխանողներ են եղել, արա պատասխանի։ Ես կարծում եմ, որ ամեն դեպքում տղամարդը որոշում կայացնողն է, միշտ կինն է պահում հարաբերությունները, կինն է ընտրում տղամարդուն միանշանակ, բայց շատ կարևոր որոշումներ, ինչպիսին է ամուսնություն, իրական դա գեղեցիկ պահը կնոջ համար, ինչի ես չունենամ դա, ու ինքս հենց հոգնած ամուսնացիր ինձ հետ, ավելի լավա ես հարգում եմ ջենտլմեններին, ես երազում եմ, որ մեր հասարակության մեջ մի օր գա այդ կուլտուրան, դուր բացելու, թողնելու առաջ, չգիտեմ, ու նման օրինակ բաներ, որը միայն ջենտլմենին ու իսկական տղամարդուն ավայեր, որը որ քիչ է շատ, այո։ Իսկ հայ հայտնիներից քեզ համար ամենագեղեցիկ տղամարդը։ Կյանքս կերել եք։ Բա ուսման պրոստը հիշեմ էլի։ Հիշի։ Հիշել եմ, բայց չեմ ասի, որովհետև ամեն հաղորդման, ամեն տեղ հյուր գնալուց ես այդ մարդու անունը տալիս եմ ու ինձ հաճելի չի արդեն, որ իր հետ ինչ-որ կապում են ինձ իր հետ էլ, ինչ-որ տարբեր տեղ է, տարբեր, մանավանդ որ եղել են դեպքեր, որ ինձ նմանացրել են Մադոննայի հետ Հարությունյան, նույնիսկ չգիտեմ տարբեր տեղեր կոֆե առնելուց, սեքընդ ֆլորում բան են, որ… Հասկացա։ Սոսի մասին է խոսքը։ Սոսյանի Վեկյանի մասին։ Իրական ինքը, հա, սիրուն տղամարդ է։ Ես Մկոյին եմ շատ սիրուն տղամարդ համարում, Մկոն Արզումանյան, այն որ տղամարդ, հասկանում ես, ինքը շատ լավ մարդ առաջին, այն որ բարի է ու մաքսիմալ դրական անձնավորությունը, նաև այսպես հա բայ բուսաթով բան, որ ասում ես Մեռնեմ ջանի, ինչ լավն ես դու, զուտ տենց էլի, հասկացա։ Իսկ այլ ազգի հետ, այլ կրոնի հետ կամուսնանաս, այլ կրոն ունեցող մարդու հետ։ Եկան մեն օրը Էրմինայի հետ զախարվա, հետ ինքը քննարկում, իր հետ ենք հա քննարկում։ Կամուսնանամ, կարծում եմ, որովհետև մաքսիմալ էմոցիոնալ եմ, իսկ սերը էմոցիաների հետ սենց միշտ սերտ կապված է, բայց կրոնափոխության չեմ դիմի, այսինքն քրիստոնեությունից չեմ հրաժարվի, հավատս չեմ փոխի։ Իսկ ինքը կուզես փոխի։ Չէ, կարծում եմ չէ, որովհետև ուղղակի դեմ ես գնում ինչ-որ բանի, հետո եթե ինքը իրոք հավատում է իր Աստծուն, չի փոխի։ Հա, իմաստը որ ոնց կարաս մի բանի, որ դու հավատում ես, ուղղակի վերցնես ու փոխես ինչ-որ ուրիշ ավելի թույլ բանի համար, որովհետև ամենակատարյալ սերը Աստված է, դրանից ներքև են ամեն ինչ, ինչ-որ կան դրանց ցածրը։ Ճիշտ ես։ Իսկ եղել է սիրավեպ ամուսնացած տղամարդու։
Ես մի տեսակ ինքս դեմ եմ, երբ որ իմ ընկերներն էլ փորձեն, իհարկե չունեմ դեռ մարդիկ, բայց կարծում եմ, որ յուրաքանչյուրս ունենք այս կյանքում հաստատ մեր համար նախատեսված իդեալական սենց սիրուն տիպ, որ գալու է մի օր ժամար։ Լավ, հիմա հումորային հարց եմ տալիս, բայց պետք է անուններ տաս անպայման։ Հայ հայտնիները, մեր բոլոր, մեր շոու բիզնեսը խեղդվում է։ Երեք անուն ում կփրկես։ Ուրեմն երաժշտության մեջ համարյա ոչ մեկին չեմ փրկի, այն վատ երաժշտության էլի։ Հասկացանք։ Վեցուտ, չգիտեմ են, որ համերգներ են անում շատ։ Մկոյին կփրկեմ, ինքը շոու բիզնեսից է, չգիտեմ։ Մկոյին հաստատ կփրկեմ։ Դաժե ասեմ ամենա այն արքաներից է, էլի։ Հակակարգներից է, հա, իրան հաստատ կփրկեմ։ Սարոյին եմ սիրում Թովմասյան, շատ լավ անձնավորություն է, ուղղակի հիմա ում հիշում եմ ու ում հետ ծանոթ եմ, իրաց եմ ուզում փրկեմ են, Սարոյին կփրկեմ ու Նարեկին կփրկեմ, մեծ հայքին, մեծ հայքին, Նարեկին, լավ, իրանք մնան, ստեղծագործեն, հա, իրանք պետք են, հա, լավն են իրանք, ամեն մեկը իր գործի մեջ, լավ, որ երաժշտությունից խոսեցինք, որ լինեիր երաժշտական գործիք, ինչ կլինեիր? Երկեհոն երևի։ Երկեհոն։ Հա, շատ հետաքրքիր գործիք է։ Նախ ինչքան գիտեմ Հայաստանում երկեհոն կա ընդամենը 3 հատ, ինչքան գիտեմ։ Ամեն դեպքում շատ քիչ է, էլի։ Երկեհոնը հզոր գործիք է, շատ գարմանիչնի է, ինչ որ սենց ականջների համար շատ հաճելի, դրա համար երևի երկեհոն կամ ֆլեյտա։ Իսկ ով կուզեիր, որ նվագեր այդ գործիքը? Ով չգիտեմ, տաղանդավոր մեկը, ով արժանի է գտնել իմ կլավիշաներին։ Վիկ, իսկ քո ամենամեծ վախը? Հաստատ էտ ինչ-որ զգայական հարթակի վրա է, էլի, բացի այդ բարձրություն, մթություն, սարդեր, ես չգիտեմ ինչեր, հաստատ կվախենամ մենակ մնալ, այդ շատ տարածված վախա, ցավոք սրտի տենց է, որովհետև մենք բոլորս ախր հասարակության մի մասն ենք, բոլորս ունենք մանավանդ հայերս, ունենք լիքը, միլիոնավոր բարեկամներ, հարազատներ, քույրեր, այնոր մեծ եք, երբ որ ընտանիքով նստում են հաց ուտելու, սենց իրար վրա են նույնիսկ նստում են քան շատ, շատ մարդկա, բայց այդ ամեն ինչի մեջ դուք ես ցավոք սրտի մենակ ես զգում ու այդ շատ հաճախ այդ զգացողությունը գալիս մարդու մոտ, էլի մենակ իմ մասին չեմ ասում, ըստ այն շատ շատերը կհամաձայնեն, կվախենամ մենակ մնալուց ոչ թե ընկերներ կամ չգիտեմ կուրսեցիններ, բան, այլ ընտանիքի կողմից, հա, որ ձրկվեմ ընտանիքից, երբեք չեմ ուզենա ցավոտ պատահել։ Հա, իրոք որ ցավոտ է, մեզանից հեռու։ Հա, բոլորից էլ հեռու, բոլորը թող ընտանիքներ ունեն։ Հա, բոլորը։ Իսկ որ երկու կախարդական փայտիկ ունենաս, մեկում կտաս։ Մամայիս, ես ինչքան գիտեմ, էլ եմ խոսել այս մասին, որովհետև բացատրեմ ինչի, ինքը սիրում է, օրինակ, մարդկանց, բարի է, կենդանիներին է սիրում, այսինքն բնություն է սիրում, մենք ունենք կապանում դաչա, ամառանոց, ինչ տեսակի ծաղիկ, որ բաբշե կարելի է, չգիտեմ, գտնել, չգտնել, ինքը գտնում է տարբեր տեղերից, առնում է, այն որ մամ ջան, գնի, մեզ էլ փող ուղարկես, մենակ սերմ չառնես, ինչ-որ սարի բան չառնես, չգիտեմ, հա, ինքը հաստատ ճիշտ կօգտագործեր ու բոլորին լավ կլիներ, իսկ երկրորդը կպահի ինձ, հա, տենց կտենց, պիտի պահես քեզ, երկրորդն էլ իմ մոտ կլինի, օքեյ, լավ, պիկ, իսկ որ հանդիպես Աստծուն, ինչ կասես? Գիտեմ, որ տարածված է, ասել շնորհակալություն, ներողություն, որովհետև դե ախր Աստծո հետ այնքան խոսալու բան կա, անկեղծ, բացի շնորհակալ եմ ասելու ու ներողություն եմ խնդրում, ներողություն պիտի ասես մինչև հանդիպելը, այսինքն, երբ որ արդեն հասել է այդ պահը, որ դու իրա մոտ ես, երևի պիտի շնորհակալ լինես, որովհետև արժանի ես հասնել, հա, այնտեղ իրա մոտ,
բայց ամեն դեպքում չգիտեմ, երևի բոլոր հարցերը, որ ինձ ուզում ա, չնայած որ աստվածաշնչում վստահ եմ բոլոր հարցերի պատասխանները կա էլի, ու կա լիքը սեր, ու կարելի է կարդալ, ու լիքը բան սովորել, ու իրականում կապ չունի, աթեիստ ես, թե ոչ մի բանի կողմնակից չես, ուղղակի գիրքա, հա, ինքը, որ լիքը հարցեր կարաքո մեջ պատասխաններ գտնի, ու դու ես է գալիս դրան, ինքը թվում ա, թե ինքը քեզ ինչ-որ կոնկրետ ուղիղ ոչ մի բան չկա, ու կարելի է խոսալ ամեն ինչի մասին աստծո հետ, ամեն ինչի, բացարձակ չկան այդ թեմա, կարելի է խոսալ ես չի ոնց է ստեղծվել, աշխարը ոնց է ստեղծվել, ես ոնց եմ ստեղծվել, ոնց էր ինքն ինձ պատկերացնում, ես ոնց եմ ինքնուրույն ինձ կառուցել, արդյոք շատ եմ հեռվացել իր պատկերացրածից ու հենց թեմաներից էլի սիրում։ Թույն, թույն։ Ու վերջի հարցը, որ շարքում էր, երբ որ բախտ էին բաժանում։ Նոր մարդիկ սենց ասեք իչոր մեկը բախտա բաժանում, սե շարք եմ ձզա, ես են բեքստեջում եմ, դե մի տես վերեխեք, սեմ, մեկ եմ շատ չեմ բողոքում, ոչ բախտից, ոչ կյանքից, որով հետև լիք բան մեր ձերքերում ա, ինչ կան էլ, որ ուրիշ բաներից եմ խոսում, մեկա մենք մենք կարանք հասնենք, լավ նպատակներ ունենանք, բարի նպատակներ ունենանք ու ամեն ինչ լավ կլինի, այնպես որ։ Իսկ ասել ես երբևէ, վայ, բախտ բաժանող։ Հա, եղել է շատ, որ նեղվեմ, վայ, ինչի, կոնկրետ բախտ բաժանող իմ լեքսիկոնի մեջ չկա, բայց հաստատ ինչի հենց ես, ինչի իմ հետ, ինչ, միշտ մեր պրոբլեմը թվում է ամենամեծը, չէ, կապ չունի, ես այսօր ջրի փող չունեմ, թե չգիտեմ, տունս եմ կորցրել, միևնույն է, թվում է ամենամեծը, չգիտեմ այդ ինչի ա, տենց, մենք ենք էլ մեզ դրան բերել։ Լավ, ուրեմն մենք երկրորդ փուլում կպարզենք, թե դու որ շարքում էր, երբ որ բախտ էին բաժանում, որովհետև երկրորդ փուլը կոչվում է վայ բախտ բաժանող։ Վայ բախտ բաժանող։ Դե ինձ սիրելի հետևորդներ, անցանք արդեն վայ բախտ բաժանող փուլի, հիմա տեսնենք մեր Վիկայի բախտը ոնց կբերի և ըստ այդմ կհասկանանք, թե նա ո՞ւ շարքում էր, երբ որ բախտ էին բաժանում։ Դե սիրելի սնդուի ուտելիք տերեն, երկուսը լավն է, երկուսը տաքսի բեր, բաց Ոյ, շոկոլադ, հա՞։ Պաստիկյան է, խաբում էր, որ ասում է, հե՜, վերջերն էին ստացվում։ Ոտ հավեսով, թույն, ես կվերցնեմ մամայիս։ Լավ, լավ, անցնենք աջոցին։ Օքե։ Հորս արև չեմ կարա, չէ, կյանք։ Կյանքնայի, օրով, ու։ Ինչ է, կարանց են եմ։ Օրով կյանք չկմահանամ։ Սենց յուր չեմ ուներ, գիտեց։ Պապայի արև, ես, օրով, ես արդեն տես։ Արը կյանք դաժը չեմ կարա կպնեմ, խնդրում եմ։ Դավայցի ուրի, պատժեք ինձ, ասենք, բատ բաներ ասենք, պնով եք ինչ գիտեմ, կյանք կմահանամ, եթե ես եսի ուտեմ, ույ, ավարը չէ։ Մանան։ Բորորի կողմից շատ սիզված մորորի համար ես է, ես իրամ, ոտիրով ատանի։ Դեր աստված, նայ։ Չոն կարա, պրոստ, նայ, ես հետ։ Մի կասկադրիմ, չէ է պատկան։ Պրոստ է, նայ, հետ եմ տալու։ Չէ, չէ, լավխակեմ հետ մի դուր։ Դուր ստանց չես սիրոն։ Կմահանամ պրոստը, նայ, կարամ ինչ-որ ուրիշ բան անեմ։ Չէ, չէ, այս երկուսից մեկը կանտրես, այդ խնդիր չի։ Ոչ մի խնդիր։ Մեռնեմ չեմ ուտի, ճոգմես են, որ… Մս էլի վատ բան կա, նայ ես բան։ Ոյ մամա ջան, լավ, սյո, գնացինք, ուտում եմ են շոկոլադը միշտ։ Տակ, նույթ ես անդրում։ Նույթ ես անդրում։
ունեմ։ Այ աստված ջան։ Տոտիկա պրոստը, երեխեք, նայեք, սենց տապ բան արած, կապչոննի։ Հիմա նայի, այդ ունես երկու ոտքի հնարավորություն, կամ ուտում ես հավի ոտքը, կամ խոզի, ոնց են մտացը, որ խոզի կամ հավի ոտքը, կարլի այն չոր սնսը։ Նայի, մի հատ պրոստը կծեմ է, լի խնդրում եմ, ես ամբողջության մանոդ երկու հատ, սես եղունքներն է կտրել եմ, բան սես արել եք պիտիկի ուրմանի կյուսարել եք սախ, երեխեք։ Չէ, բայց ոնցոր վերով չեր բերիր, հա, բողտ մաշանելով։ Շատ եմ, որ ասեցի բեքսթեջում եմ, ես միշտ տեմ մնում։ Մամա ջան, ով ախեց այստված ես ակկպնի։ Տակ, ես պրոստը ասեմ, որ շունն ա մեր ուտում էլ, իմ աման հատուկ արնում ա, ինձ թվում ա է տենց է պտիլներ։ Գիտես չէ, անդոն ոնց ա սիրում։ Ամեն է տաղանավոր, ամեն է սիրում։ Ելա, իմ հաղորդ մոլ։ Աստվոս, ես սրանք էլ են ուտում։ Բոլորը ուտում։ Արը որտե ից կծեմ, որ զզվելի չլի։ Խնդրում եմ, ետ անձերոցիկ դուր էլի, խնդրում եմ, չեմ կարա կպնեմ։ Հատուստեն սպան է, մզիկա ուղեց։ Ահավոր, եմ որ… Ես մետ գիտե չէ, լի տենց չի։ Ուտեքների հետ կապված եմ որ դու չէ տաս անգամ զանգեմ տարբեր մարդկանց, թող ինձ վատ բաներ ասեն։ Հայմ չուտ եմ։ Հայմ չուտ եմ։ Հայմ չուտ եմ։ Մենք ուակի կհաշվենք, որ ինկա ամբաղթների թագու հինյան։ Հողջոտի մեղ կա։ Չէ մեկ է այդ օրը պրոստը, բաղդ բաշանելուց կնած եմ մնած է։ Հայ թույն, ոհ մամա ջան։ Մի խասկամ դավայդ ընտրություն է արել վատ բաները։ Ոհ կյանք են, որ հիմա պիտի ասեն, բայց անարդար էր, չէ, երկներ եք էլի ուղակի, եթե պիտի հետևանքները շատ ավելի վատ լինեն, կարծում եմ վարի ես։ Անցանք խմիչքի փուլին, ուզով եմ ստեղը տենց բաներ չկա են, որ վաղ… Ես եմ հուսով, որ տենց դաժան չեք, վայ… Պիտի ընտրեմ, էլի երկու հատ… Երեք ռոն է, ես անգամ երեք ռոն է։ Հա, այսինքն առանց տեսնելու պիտի խմեմ ու… Ինչ-որ ֆանտայոտ բան է։ Այո, այո, թույն։ Տեսար, որ տենց դաժան չեն։ Այսակ… Ինչ էր։ Ոտ կծում կեի չուպա։ Մի ոպ է։ Եկ խումում զատի մատա անով։ Այ։ Աշխարներ։ Հեբուլա։ Եներգետիկ ով։ Դե բան է։ Կարոս էր մեկ տեղ խմեց, լա։ Հա։ Հա, նորմալ բան է։ Իստված որ շատ դաժան համուն էր։ Հա։ Սյո։ Հուվ։ Անցանք հաջորդ։ Սիրելի հետևորդներ, հիմա դուք սպասում եք, որ մենք պետք է հասնենք ձվերի փուլին, բայց ոչ, քանի որ այսօր մեր հյուրն է
առաջին ծաղիկը մենք գրելի փուլը փոխարինել ենք ավելի հետաքրքիր փուլով, ավելի հետաքրքիր փորձությամբ։ Հիմա արկղերում դրված են նկարներ, դու չգիտես ովքեր են, և ինտուիտիվ պետք է անցես 3 արկղ ու ասես ով ա լավ մարդ, ով ա վատ մարդ, ով ա չար, ով ա բարի, ու մի քիչ նկարագրես, ինքը հետո նոր ցույց կտանք, մենք շուտ ցույց կտանք հեռուստատեսի։ Հա, ես կիմանամ ավելի ուշ։ Ուշ, այո։ Okay. Ու ավելի դիտարելի լինի։ Գնացինք։ Մաքսիմալ էգոիստ, ոչ մի բանի չհասած, մի քիչ խուժան, ինչ-որ տարօրինակ հոտեր ու համեր ա սիրում, կարա իր վրա ցանի, կանացի, տղամարդ է էլի ուստիս, կանացի դուխի և դուրս գա տնից։ Ես վստահ եմ, որ իրանից եթե օգնություն խնդրեմ, ինքը կասի շնորհակալություն, հաջողություն։ Խոսքով վատ մարդ։ Ահա, տենց վատոտ։ Ով է։ Գրեք կոմենտներում, եթե ճանաչում եք իրան անձամբ։ Մնացին երկու։ Շատ խնդրելի։ Օքեյ, դավա իրան։ Սիրուն, ճպլ, մի քիչ մանյերային, սենց ինչ-որ սենց վիճակների մեջ, բայց միանշանակ տղամարդ, փոքրինչ տարված կամ տրնի խաղերով, շատ վատ ա երգում, բայց ոնց որ ես ասպարեզում, այդ իր ասպարեզում, ինքը հաջողությանը հասել, լսում ա բացառապես վատ երաժշտություն և սիրում ա նունուֆար։ Մարդը, որ իրա մասին ես կարծիքն ունենա։ Սախեջ, բայց ես լավ երաժշտություն եմ ուտում, երեխեք սախեր, նունուֆար։ Սախիկն եմ, չէ։ Լավ, որ ես ընտրել, ես ես, չէ։ Նունուֆար։ Օքեյ։ Այս, սպորտային կազմվածքով, սեքսուալ, կրակոտ, կին, հանդիպումա մի հաժամանակ 3 տղամարդու հետ, բայց ոչ մեկը չգիտեն մյուսների մասին, գոլդ համար ունի զրոներով, ծնգծնում ա միշտ, չնայած նրա մոտ գոլդ համար սամ փողեր տվել է համարին, էքսցենտրիկ մի քիչ շուտ ոգևորվող, տպավորվող, չէի ասի, որ շատ բարի մարդ ա, բայց նենց էլ չի էլի, որ չար բաներ կանի, բայց պարօրինակ բնավորություն ունի, կարող ա քայլի-քայլի ընկնի, մի քիչ ուշը հասկանում հումորը, հումորի զգացում չունի, բայց ամեն դեպքում հիշենք, որ կրակոտ և սեքսուալ կին է։ Ասակներ ես։ Դու ես։ Երեխեք։ Հրխի, խոսքի, նարջան, տեղություն եմ խնդրում էրեմ, այս նկար կտակ ինձ, ես կպահեմ իմսը, ես կաված բաներ ասեմ։ Նա երեխայա, չի հասկանում։ Չեմ հասկանում ինչ ա կատարվում, էստեղ նարեք, դու եղել էստեղ, դու գիտես, որ դաժան աստեղ, բայց կներ ես էլի, դե ինքը հաստատ գիտի, որ ես չգիտեի, որ ենտեղ ինքնամ, էրեմ ճանիտն եք, ինձ սիրում տղամարդը, չէ, և սիրում կին, և սիրում նունուֆար։ Լավ, լավ,
Կին չի, աղջիկա, բայց աղջիկ։ Կին արմատ, լավ։ Կին արմատ։ Կնիկ մարդ, այո, դու հետ ես։ Ինչ ասեմ, փողում եմ մեկնաբանությունները ձեզ։ Նար, դու չգրես մեկնաբանություն, դու երբեք։ Անցանք հաջորդին։ Սիրելի հետևորդներ, հասանք նվերների փուլի։ Փուլ չի, էլի փորձություն, հա, փորձություն չեմ ուզում ասեմ, որտեղ լավ բան է։ Հիմա մեր Վիկուլը, հուսանք, չնայած որն էլ ընտրի, հաստատ լավ ալինելու, չնայած մեկը, չգիտեմ, որ մեկը դատարկ է, մնացած երեքի մեջ կան նվերներ, ու որպես գեղեցկուհի երեք նվերները քոնն են։ Ընտրիր, Մենակ են, որ պաղպաժանելուց վերջում էիր, այդ չան ես խնդրում։ Հա, օքե, դավայ սրանից կսենք, ամենամոտիկն այն։ Իսնենք, Մեր հովանավոր Զաքարյան ջինսեր խանութ սրահի կողմից, նվեր քարտ, հայրենական արտադրություն։ Հա, գիտեմ, ես ծանոթ եմ, նայել եմ այն ժամանակ, որ նոր է ստեղծում, այն ժամանակ չի էլի, բավականին վերջերս է ստեղծվել։ Ես նայեց իրանց մասին ինչ-որ տեսանյութ ու բավականին ոգևորված ուրախացած եմ։ Այո, մենք պետք է աջակցենք մեր հայրենական արտադրողին, կգնաս նրանց խանութը Երևան մոլ առաջին հարկ, կտրես քեզ համար ցանկացած ջինս, որը որ դու կհավանես քեզ նվեր։ Լուրջ, ուղակի կտան ինձ, ես շատ ուրախ եմ, շնորհակալ եմ շատ, մերսի շատ։ Բարով բաշես։ Մեկ անգամյակ քարտ, ամեն անգամ չեմ կարա դա սա տանեմ։ Մեր հովանավոր Rich Print-ի կողմից 20% վերջի նվեր քարտ, որը դու կարող ես օգտագործել, այն գեղեցիկ նվերը, որը որ ես քեզ հանձնելու եմ, նրանից կամ քո ընկերների համար, կամ զաննազան հետաքրքիր կրեատիվ բաներ են անում, կարելի է օգտվել։ Այո, 20% ձեղջով դու ունես այդ հնարավորությունը։ Շնորհակալ եմ շատ։ Ու հաստատ որ գնաս նվեր եք ունենաս։ Այսօր հա 7 հոտ Երևանում։ Rich Print գալուա։ Շակ, մնացել է այս երկուսը։ Բարի սա բացենք։ Չէ, վերջում չէի հաստատ բաժանելուց, որովհետև մեր դատարկ արկղը սա է։ Նվեր քարտ։ Եվ այս թե կոսմետոլոգիական կենտրոնի կողմից կարող ես գնալ թե դեմքի խնամք, թե էպիլյացիա եւ այլ աղջկական զիզիբիզիներ օգտվել, դու ունես մեկ անգամ անվճար օգտվելու նվեր քարտ։ Գումարը հետեւը գրած է։ Մերսի շատ, շնորհակալ եմ անչափ։ Թույն, գոհ ես մեզնից, շատ ենք տանջել։ Չէ, ու ինչ գիտեմ ինչ է հաշվին առնելով, այդքան էլ չէ։ Դե ինչ, անցանք մեր հաջորդ փուլի։ Վանգա, դու ես։ Սիրելի հետևորդներ, մենք հասանք Վանգա, դու ես փուլի։ Հիմա կտեսնենք Վանգան, թե Վանգան չի, պիտի գուշակես առանց տեսնելու ինչ է այստեղ։ Օքեյ, պատրաստ ես։ Ասում ես ստրեսային օր է, էլի այսօր ուղղակի պատրաստ եմ։ Երկու ձեռքս եմ մտցնում։ Ուզես մեկը մտցրա, ոնց քեզ կոմֆորտ է։ Ծակեց, ա ոս, ոսնի ջան։ Արվորը չի շար։ Որ չի էր կարը։ Ես ինչ ասում։ Ես եմ չէ շարժում, ինքը չի չէ շարժվում։ Տակ։ Երեխեք, բնության մասը ծառի։ Ես ինչ ծակ եմ։ Մերս ծակ։ Մամա ջան, խնդրում եմ, մենակ ասա, կենթանի չի, չէ՞։ Կենթանի, հա՞։ Կենթանի։
երկարի էլ։ Ոյ! Ոզնում աշկա։ Ոյ դրա։ Արա կյանք ինչ ես ուզում ինձ վիճես։ Ոյ, ու ես էլ բայ արա, ոչ պետք է։ Կներես, որ քեզ հատուկ սպանել են այս աղոթը։ Մամա ջան, всё օքեյ, всё օքեյ։ Փակենք ասենք հաջորդին։ Հելո, իստու։ Ինչու՞ եմ ինձ օգնեք, էլի, փրկեք։ Banana Show. Պատրաստ ես։ Հա, հա։ Զու կամ հացկներից։ Ելի եկել եք։ Այս ապսեյա։ Ակա։ Ողնում եմ, ողջ չի, չէ՞ հաստատ։ Ինչ իմանա։ Ես սպասում եմ ամեն ինչ ձեզնից, աղիկ բան եք ձեզնի։ Կանաչի՞ ա։ Չէ։ Ոչ չէ։ Ասում ոչ չէ, տես չէ։ Մազա։ Այն ինչ ես տես։ Գիտեք ինչ է հաստատ։ Ռոտեն, դոշիրակ։ Ապսե, օքեյ, լավ։ Կանգուր մազել ոչ։ Լավ, մանգանդա։ Ա, ոյ, գուշակում էլ եմ, ես մոռացա, որ էտ էլ ա թույն։ Banana Show. Դե ինչ սիրելի հետևորդներ, ունեղ գուշակում, ա։ Ուհու։ Պատրաստ ես։ Հա։ Հերուց եմ իր տալիս, ինչ լավ պատեր ա։ Էլի ապս։ Պատեր, էլի։ Եկար։ Սմբուկ ա։ Տարամ։ Ուվ, ոտ ես իչ հեղ Banana Show. Զզվելի է Ստյոպը Հովանիսյան, եթե ինչ-որ մեկը տեղը չի վերում, են Ազիզյանների զուզվում եմ։ Չէ, դե Մանանա ջան, ասենք, այն որ պրոստը քեզ բլոկելու եմ, լավ, ամ։ Իրելի հետևորդներ, չգիտեմ, ես մոժոժիք հետա իրամը։ Օրինակ բաներ արա։ Ոչինչ չանցնի։ Ստրես եմ տանում։ Պատրաստ ես վերջիննա։ Վերջիննա։ Ուշակում ես ու Վանգան ասելանդոյի դրեում դրան քիննա։ Այլի ապսեյո։ Եթե ողթեր են եղել։ Պոնչոնեմ։ Եթե ողթեր են եղել, մյա պոնչոնեմ։ Թած։ Ոս ինչ ա։ Հողա։ Ավազա, հողա։ Ոնց, զզվելի բանով ես սենց բաներ եմ անում։ Չէ, տենց հողղի հողել կարալի է, էլի տենց հողոտ։ Թտած բանը ինչ-որ։ Մեջը ինչ-որ։ Լուրջ, շատ զզվելի է, հա, հա։ Լուրջ եք ան, որդեր են։ Այո։ Կտիս օրը ողջ ու խանեք ցելեմ ընդ է։ Դե ինչ որ մեկը պտի ներս գցի իրա։ Ֆույա, երեխեք, մաքսիմալ ֆույա։ Մի եկեք այս հաղորդման հյուր, դա ստրես է ձեր կյանքի համար։ Երեխեք։
կյանքդ կրճատվում ա պրոստը 10 տարով, երկու հատ նվեր կա, այն որ թույն գնա զգուլիա տանես բան, բայց երեխեք, ահովորա, ես ասես բա, ասիք պոն չանեմ, եթե դեն չանեմ, ստյոպիկ, ստյոպիկներն է, ստյոպիկ նյանքի լավերխաչի Ой, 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 Ուրեմն հասել ենք քանի գրամ Instagram փուլին ու կպարզենք թե դու քանի գրամ ես տեղյակ քո Instagram-ից։ Ակտիվ ես։ Փորձում եմ հա ակտիվ մնալ։ Դե ես հետևում եմ 5 վայրկյանում եք story անում եմ ակտիվ ա։ Լավ։ Հիմա ցույց կտամ 3 նկար, որտեղ ամեն մեկի մեջ մի բան փակված կլինի ու դու պետք է հիշես թե ինչ է փակված։ Okay, ես պատրաստ եմ։ Թե որ պատրաստ ես գնացինք։ Առաջին նկար։ Կմեռն եմ։ Մոմո ջան։ Ես ուրեմ նստել, ծաղկաման ինչ-որ, չէ, ծաղկաման կա, կողքը ու ծաղիկա, ծաղիկա մեջը, պատկերացում չունեմ, բաժակ, սենց դժվար է, իստ ված, բայց կա ինչ-որ իր ենտեղ դրված, որ պակվացա, որ թերթես կտեսնես ինչը, մի հատ թերթի լա, պարտում ես մեկը, Հոզուկա, ինքը կոսա։ Ինչո դժվար է լավ։ Ինքնավստա ասիքի, ես պատրաստում։ Ոյ մոմա։ Հաջորդ նկարը։ Չեք ուզում իստեղ։ Որտեղից ընդհանրապես, ես նկար չկա ինստագրամ։ Կա ինստագրամ, քո ինքո մոտ պրոստը քեզ նշածների մեջը։ Օքեյ, հեռախոսա, միկրոֆոնա։ Բոլոր ավանական բաներն ասում, ոչ։ Ակնոցա։ Հա։ Անդոյ ակնոցնա։ Հա, անդոյ ակնոցնա։ Թույն, թույն։ Մայք արդի անդջան, որ։ Եվ սա։ Ինչ ա գրված։ Անա, ես իրականցի։ Չիշտ։ Ես մտացում է, ես մեկը հենց չի գուշակին է, անա, ես իրականցի։ Եմ նահետ եմ, այդքան գրկել եմ, բան խոսացել եմ։ Ահա, սյո, լավ, ուրեմն հնովոր մի քանի գրամ Instagram։ Հիմա կոմենտ, 3 կոմենտ, որից մեկը իրական ա, երկուսը ոչ։ Ինչ պատրաստված ես, մանանա ջան։ Ինչու։ Շատ թույն ա գնացինք կյանքս։ Ծիտես, կես կոմենտ են գրել, ծիտես, բայց ագրավն էլ ա ծիտ, աղջիկ ջան, ամոթն էլ ա լավ բան, ու այ կես հետույք, մի հատ ենամ կարդի, ծիտես, աղջիկ երեկ չէ հավանական է, սենց ա ինձպես մարդիկ է հինականում գրում է, մի խոսքով, ծիտես, բայց ագրավն էլ ա ծիտ, աղջիկ ջան, ամոթն էլ ա լավ բան և այ քեզ հետույք։ Դավա ետ աղջիկ ջան, ամոթն էլ ա լավ բան։ Այս են գրել, իրականը սայա։ Ոչ։ Բա։ Այ քեզ հետույք։ Լուրջ, ես հիմնականում ճնչում եմ։ Ես զարմացան, դեղ բաներ կար, որ պետքա ճնջեի։ Հա, ես մի հատ գնայեմ, դե որ ասում եմ, այ կոմենտ չեմ կարդում, ալարում եմ, մտնեմ, մաքրեմ, բան, բայց երևի տենց ա պետք անել, բլոկել ա պետք էդ մարդկանց, ոչինչ, որ իրանք ես ֆոլոյեն ու դու կորցնում ես իրան, անիմաս մարդակոտյան Անցանք հետևորդներին, երեք հետևորդ, որից մեկը իրականա ու քեզ հետևում ա։ Հոպարի գանց, Սուլեյման բրնաբար և սիրահարված պինգվին։
Ահա բարի գան։ Չէ, օրնամա։ Սուլեյ։ Երեք Սուլեյման ջան, քիչ անֆոլոյ եղի ու գնա գտի գործերի։ Միկայի փաստորեն հետևում է Սուլեյման Բրնաբարը։ Սաոքս։ Ինչ պատկով։ Իսկ մոլան պատկով չի լինի։ Մի քանի հոգով է հետևում դու։ 600 քանի։ Քանի։ 600 այսօր ես նայել, այսօր վա։ Երեք եմ նայել։ Հա։ Մոտավորապես 625 30։ Հա։ Հա։ Մոտ է, շատ մոտ։ Իսկ քանի հոգի է քեզ հետևում։ 26135 ասենք։ 261։ Հա, 26 եմ նայել, ուրեմն ավելացել ա մեկը։ Հա, մի ես երկորվա մեջ այդ։ Դե ինչ, այսպիսին էր մեր քանի գրամ Instagram-ը, ես թվում ա տենց ոչինչ, մի 50 գրամ։ Հա, 50 գրամ։ Նորմալ տենց ժամանակ եմ անցկացնում, ցավոք սրտի, դե գիտենք, որ այդ սոցիալական հարթակներ ահավորա, բայց եթե ուզում ես, որ հետևորդ ունենաս, պետք է ակտիվ լինես։ Դե ակտիվ լինես, այո։ Անցանք մեր հաջորդ փուլին։ Հասանք մեր վերջին փուլին, որը կոչվում է կամ իմացար, կամ դիմացար։ Քո կարծիքով կիմանաս, թե կդիմանաս։ Կդիմանամ, ես մի բաների եմ դիմանում, դրան է կդիմանամ։ Լավ, ուրեմն տալու եմ հարցեր, եթե պատասխանես, օքեյ է, եթե չէ, պետքա պատժվես։ Ունես մի զանգի հնարավորություն, կարող ես զանգել ինչ-որ ընկերոջ եւ օգնության հնարավորություն, էլի դիմես ասես ընկեր ջան։ Առաջին հարցը։ Ինչի համար է ստեղծվել Անձրևանոցը։ Դուրը կբացեք, գնամ էլի ուտրում։ Ինչի համար է ստեղծվել Ռոնտիկը։ Չեմ ուզում եմ պրիմիտիվ գտնվեմ ու ասեմ Անձրևից պաշտպանվելու համար, որովհետև հաստատ ինչ-որ մի հատ տակը բան կա։ Երևի ստեղծվել է արևից պաշտպանվելու համար։ Այո։ Մերսի շատ, մերսի երեխեք։ Շնորհակալ եմ Ստեալի։ Ապրես, ապրես, տենց ի՞նչ Google-ը, ի՞նչ բան։ Մարդ խելա։ Վիկ, որ երկրներում են խոսում լատիներեն։ Այո, ի՞նչ կա տարբերակ։ Ոչ։ Լատին ամերիկյան։ Չէ, լատին ամերիկյան, չէ։ Լատին ամերիկյան չէ։ Լավ, Լատվիայում։ Ինչ, փոխես ինչ լավ, ոնց եմ սիրում ես փոխը, որ ես հյուրերս պարտվում են ոխ։ Ցնց սիրտս հովանում։ Չարուկ ես։ Ինչ պիտի անեմ։ Կյանքս լատիներենը մահացած լեզուի է ու ոչ մի երկրում չի խոսում լատիներեն։ Ես ներողություն խնդրում իմ աշխարհության բոլոր դասատուներից։ Շնջեք ես ձեր ֆրենդներից, շատ ամոթ է։ Չէ, ամոթ չի, ուղղակի ինքը խառնող է։ Մենք լատինատար գրում ենք, դրա համար մեզ հաստատ է դա, լուրջ է դա մենակ, է դա խառնում։ Քաշի, քաշի, քաշի։ Ու բարձր։ Հյուրը նկարում է վիդեո սթորի եւ տեղադրում Instagram, որտեղ սեր է խոստովանում Արմեն Աշոտյանին, ասելով, որ սիրում է նրան ու սպասում է երբեն հանդիպելու, որ ամուր գրկեմ քեզ, իմ սեր, կամ հյուրը հանում է հակից որևէ հակուստ։ Ես ունեցել եմ մի հատ հարցազրույց, որտեղ ինձ հարցրել են Ես տեսել եմ այդ հարցազրույցը, դու ասել ես ես երբեք չեմ անի, ինչ պարագայում ասել ես, երբ որ մեռնեմ։ Կմեռնես։ Ադրի չի մնա աշխարհի պրոբլեման։ Բայց շորած սիրունա մի հանի։ Արմեն Աշոտի, ինձ թվում է չի էլ տեսնի, թե հետևում ա Instagram-ում, ունի Instagram։ Ունի Instagram, բայց ինձ թվում ա եթե տեսնի դուք ինձ էլ չեք տեսնի։ Եթե տեսնի, դուք ասես, որ շոուի մասնակից ես եղել ու Ես մասնակցել եմ կոմենչի հաղորդմանը, այնտեղ շատ ավելի դժվար էր ու նենց բաներ եմ արել, որ ես տեսել եմ։ Սյո, ես կանեմ սթորի։ Ինչ եմ ասում, որ սի Արմեն ջան, Արմեն ջան ասեմ, չէ, Պարոն Աշոտյան ասեմ, Պարոն Աշոտյան։
սիրում եմ քեզ։ Ես քեզ։ Այդ դեռ ասեմ ձեզ։ Սիրում եմ։ Ձեզ էլ արդեն ուրիշ է։ Սիրում եմ քեզ։ Սպասում երբ ենք հանդիպելու, որ քեզ ամուր գրկեմ իմ սեր։ Իմ սեր, իմ Արմեն Աշոտյան, ես նենց եմ քեզ սիրում, երազում եմ հանդիպենք, գրկեմ քեզ, մեռնում եմ քո համար, խնդրում եմ, գրի ինձ, ես լուրջ քեզ սիրում եմ։ Ananas Show. Պատրաստ ես։ Հա, հաջորդ հարցը։ Եգիպտոսում որ մասնագիտության մարդկանց է արգելվում ցուցմունք տալ։ Ցուցմունք տալ Եգիպտոսում չեն կարող մաքրուհիները։ Ինչու՞։ Ճիշտ է, ասեմ, լոգիկա չկա փոխվում պատասխանը։ Ոստիկանները։ Ինչու՞։ Որովհետև իրանք դե օրինապահ մարմիններ են։ Չէ, լագիչն է, բայց այս պահը իմ սիրած պահն է։ Բայլում եմ, բայլում եմ, սկսելեք։ Ինչ նա պատասխանը։ Ուրեմն մեզ չեն թողնում դերասաններին։ Չի թույլատրվում, քանի որ նրանք համարվում են պրոֆեսիոնալ խաբողներ։ Ապրեն։ Կրեմ մոտ թխվածք առանց ձեռքերի օգնության ուտել կամ զանգել հայտիներից մեկին և երկելով խոսել։ Պատրաստ ես։ Սոված ու պատրաստ ես։ Ոհ, ի՞նչ ջորնիտա կեզ այդ կտանք ուտես։ Կարաս այդ ելակ, այդ սիրուն մասից էլ հենց մտնես։ Ոնց որ անդոն էր ասում, վզից մտնեմ։ Օքեյ։ Մտածում որ տենց դե տենց հա կոնտրությունն է։ Համը բարդ թյու։ Ըհը։ Անց է սիրուն ա ուտում, ոչ կեղտոտվում ա, ոչ բան։ Սյո թե էլի ուտեմ։ Մի հատ էլ սոված ես կեր էլի։ Լավ, արի ես մասից ենց մի հատ հանացս լավ կծալա, այ ես ենց։ Նո։ Լավա, լավա։ Անուշ լինի։ Մերսի, համով էր։ Իբր պատիժեր էլ իր համար նստեց մորեղենը կերած բրծա։ Լավ, լավ։ Շատ բարի են ստեղ, ինձ լավ են։ Մամ ջան, ինձ թե լավ են նայում։ Ասա, մամ ջան, ես հիմա գուբախտը։ Հիմա է դա։ Որն է մարդու ամենամեծ օրգանը։ Արի քննարկենք։ Ինչ օրգաններ կան, բան, հա թոքեր, թոքերը, իրար կպածը չգիտեմ, մի հատ թոքն են, հա, ուրիշ տեղ եմ գնացել, չգիտեմ։ Սիրտը, ես քան է իմ սիրտը։ Քո սիրտը լեռներում է։ Իմ սիրտը լեռներում է, ամոքսն էլ, ամեն ինչ օրգան է, էլի ինչ-որ։ Ուղեղը, լավ, ուղեղը, ասում եմ ուղեղը։ Դե մարդկա իրանը ամենափոքր օրգանն է այդ քո ասածը։ Հա, իմ ասածը։ Իմ ոճան ու միշտ եմ գնացի։ Խելար։ Լավ, արտվեցիր կյանքը իսկ։ Գիտեի, ի՞նչ եմ անում, բայց մի հատ ճիշտ պատասխանը ասա։ Մաշկը։ Աստված ջան, ես այդ ինֆոն լսել էի ինչ-որ մի տեղ, ոյ, ինչ դեպին եք։ Տակ, ընտրում ենք ինձ։ Զանգել աշխարի ամենասիրուն տղամարդ, ամենափոքր կթով, ամենասեքսուալ, ամենարոմանտիկ, ամենաեսթետիկ և ամենատաղանդավոր տղամարդ Անդրանիկ Հարությունյանին և անել այն պատիժը, որը նա կասի կամ կարդա Ինստագրամի վերջին 5 նամակն էլ։ Զանգում ենք Անդրանիկ Հարությունյանին, ինչպես նշեցի, աշխարի ամենագեղեցիկ տղամարդուն, ամենաբարի Instagram
զանգում ենք Անդրանիկ Հարությունյանին։ Բայց դու վստահ ես, որ Անդոն ինչ ասի անելու է։ Վստահ չեմ։ Ամեն դեպքում ես եկեք պայմանավորվենք։ Եթե Անդոն ասում ոնց բան, որ ասենք անհնար է, զուտ էսթետիկա տեսանկյունից, օրինակ դե վաղը սկսվում է իմ նկարահանումները երկուսով, էլի, ինչ որ բան հնարավոր չի փոխել։ Կարող ասում եմ մազերդ կտրի, ես իմ ինչ արա, չէ՞։ Մենք անում ենք այդ նամակների պահը։ Okay? Շատ բարի են էստեղ, մամ ջան, շատ բարի են, համ հաց են տալիս, համ գրոմկի հայ, երբ պիտի դնեմ, գրոմկ, մնվա քնած չլինի, սա պիտի իմա պատիժ ասես, ես անեմ, քնած Անդոն հաստոտ, Անդ քնած ես, կյանք մի ռոպե եմ խլում քեզնից, մանանա շոուին եմ հյուր, ինչոր պատիժ պտի ասես, որ ես անեմ, Խնդրում եմ, եթե մտքիդ ինչ որ բան է գալիս, ասա ու Փորձում եմ ռոպե քնի։ Մի փորձում եք ռոպե քնի։ Լավ կյանք ապրես։ Քնար դու կյանք։ Մի հատ ժամ տայմեր եմ դնում։ Մի ռոպեի վրա դիտ, լավ, բարի եք ստեղ։ Okay, մի ռոպեի վրա դնում եմ ու քնում եմ։ Դուրս աչքս կպնելու է։ Տակ, սեկունդա մեր, տայմեր։ Բարի գիշեր։ Գնաց մարդը չի ծիծաղում։ Սյո լավ։ Ժամանակը լրացել է, կարակարտնանակ։ Արա մահացել եմ։ Ինձ ասա Կոմիտասի իսկական անուն ազգանունը։ Սողոմոն Սողոմոնյան։ Ապրես, տեսնում եք, հյուրերը սխելացի են։ Զանգել, աշխարի ամենագեղեցիկ, ամենատաղանդավոր։ Եվ մեր վերջին հարցը, վերջինն է։ Վերջին հարցը, քանի աստղ կա արեգակնային համակարգում։ Աստղ։ Ոյ։ Մի։ Դե ես իրուն ջան, ասա։ Երկու։ Որոնք են։ Արևն ու լուսինը։ Չխալա, դե քաշի ու պատժվի։ Սկզբից ճիշտ էիր ասել, մեկ։ Մենակ արևն էր։ Մամա ջան, ճիշտ եմ դիտեմ։ Ատամնաբուժական սարքով հիմնը երգել կամ զանգել հայտնի մարդու, ասել, որ քեզ պերեպիսկա եմ ուղարկել, որտեղ նա քո մասին շատ վատ բան է գրել, ու դու իրանից չէիր սպասում նման տականկություն ու ասես չփոշմանես ու անջատես։ Ինչ։ Այդ որ զանգում ես, ասում ես լսի, բան ինձ պերեպիսկա է, քո ու չգիտեմ ինչ որ մեկի պերեպիսկան են ուղարկել, որտեղ որ դու իմ մասին շատ վատ բաներ ասես, քեզանից չէի սպասում, այնպես նեղացած ինչ որ այնպես խոսակցություն ու անջատես վրաս։ Նա կարաս Մկոյին զանգես, այն մյուս Մկոյին, քո ընկերներից։ Դե բա չէ։ Համարը։ Դա Ու պարզվի իրոք տենց բան կա էլի զանգով հիկ կներ ես չէի ուզում ես մեղավոր չէ ասկե ասա դանց լուրջ էլի լուրջ խոսակցություն լինի պրիվետ բան ասենք ասա ուղակի ապշած եմ նոր պերեպիսկայի սքրիններ են ինձ ուղարկել քո հետ որտեղ դու իմ մասին ահավոր վատ բաներ ես խոսում, ասենք ոնց կարա ես չէ պատկերացնում, դու տենց տականք ես ու անջատի հեռա խոսում, ծապրես շատ անջատի։ Սյո, զանգում եմ Մկոյին քեզ, ոչ չան։ Զանգում ենք Մկոյին քեզ։
Նիկո ջան, նախորդ ներողություն եմ խնդրում։ Մկոն մեծ հյուր է գալու։ Հա։ Այո, առավել եմ։ Քնած, մեկտու քնած, մի պատասխանի։ Նիկո, քնած ես։ Ինչո՞ւ։ Կներես էլի, որ անհանգստացնում եմ։ Պրոստը ու կյանք նենց վատ բան է եղել, այն որ նենց նեղված եմ, լուրջ եմ ասում, այն որ քեզնից չէի սպասում տենց տականքություն, որովհետև ինձ նոր ինչ-որ պերեպիսկա են ուղարկել, սքրինշոտ են ուղարկել քո ու ինչ-որ մարդու, որտեղ դու իմ մասին այն որ ահա որ վատ բաներ ես խոսացել, այն որ պապայի սարը բաբշե չէի սպասում ու խնդրում եմ, դու չփոշման ես բաբշե ինձնից, այն որ այսքան բանից հետո ինչ մենք իրար հետ այդ քույր ժամանակ ենք անցկացնում, բաբշե ես քեզ շատ սիրում եմ, նկո իմ արե բաբշե չփոշման ես վсё։ Օմակո։ Ինչ ասես արա, ինձ այդի։ Ինչ գիտեմ ինձ ասես։ Ու խոսում հետ ցանկի կասեմ, հա որ բան է սա։ Ներ կամը։ Որ ինչ եք ուզում ինձնից առավոտ շուտ։ Ой, կներես մոտ։ Ուչի զանգում էլի դիպա որը ոնց իմացա։ Կամ է զանգում այդ ու որ գրելա մոխես ուղարկյա մեր պերեպիս կզանգումա։ Հա ջան։ Արա կյանքս սալ։ Մկո բարեմ, մկո։ Նայ մանանա շոուին եմ ոնց։ Ոտենց բան կար էլի հայտնի մարդու զանգել ու վատ բան ասել։ Կներես ինձ սերս։ Հայիկ։ Չեն ուղարկի ինձ պերեպիսկ են հելը որ։ Ինչի արա այդ որ վատ բաներ ես խոսում իմ մասին, ինչի արա։ Այսօր, Վիկա, այսօր հավատակ ես պերեպիսկ եք կական արդեն։ Այսօր ես կարով թունտրես արդեն, հարդեն դեմնի։ Այը։ Այսօր կես պերեպիսկ, այսօր որ գան պերեպիսկ եք կուղարկես, մենք սեն զումով ցույց կտանք մեր հետևորդներին։ Ինչ ասես կատարվեց ստեղ, լուրջ եմ ասում, շատ թույլ շոու է։ Ուտամ քեզ, բա որ ասում էի լավն ա լինելու չէր հավատում, դե ինձ սիրելի հետևորդներ, մեջ շոուն մոտեցավ ավարտին, հուսով եմ կայացավ ու շատ լավ կայացավ, նախ առաջին իգական սերի ներկայացուցիչն է։ Շատ հաճելի է, շատ զգացված շոյված եմ։ Ճաղիկը մեր հաղորդն եմ ձեր ու որ ապրեք, ապրես, եթե արդեն խոսք ասելու ժամանակն է, ես շնորհակալ եմ հրավերքի համար, շնորհակալ եմ, որ թույն դրամատուրգություն ես հաղորդում, դու եւ քո թիմը։ Շնորհակալ եմ, որ ցեն ցիուն տաղավար կա ու ամեն ինչի համար շնորհակալ եմ, որ այստեղ եմ, մի խոսքով շատ հավես է, առավոտ շուտ շատ դժվար է ինձ ուրախացնել ու լավ դրամատուրգիան բերել, այնպես որ դու ապրես։ Քեզ շատ տանջեցինք, բայց մեղքերս քավեմ, մեր հովանավոր Rich Print-ի կողմից քեզ տես մի հատ ինչ հրաշք աղջկա նկարներով Լուիզիա Պոպենք հանձնում նվեր։ Ինչ кайֆ է, ես շատ սիրում եմ Նաչնի, օ՜վ բարև ծե։ Ես նկարը դեռ չկա։ Ահա, թույն, մանանա շոու, Rich Print, շնորհակալ եմ։ Շատ հավես է։ Հաստատ կօգտագործեմ, մանավանդ հեսանորդուն եմ տեղափոխում։ Ահա։ Սիրով ինքը իր տեղը կգտնի անկողմ տարածքում։ Թույն, թույն, ինչ լավ է, շնորհակալ եմ, որ եկա, շնորհակալ եմ ամեն ինչի համար, այս էմոցիաներից, թույն հաղորդման համար ու հուսով եմ մենք դեռ կհանդիպենք։ Դե ինձ սիրելի հետևորդներ, այսօրվա շոուն մոտեցավ իր ավարտին, կհանդիպենք, երբ որ հանդիպենք։ Այսօրվա իմ գեղեցիկ տեսքի համար շնորհակալություն եմ հայտնում Ինյան գեղեցկության սրային եւ Նան Մեյքափ ստուդիոյին։ Ինչ նոր հանդիպում։ Սիրելի հետևորդներ, մի լսեք այս աղջկան, եկեք ավելի ճիշտ նայեք մեր հաղորդումը եւ սիրելի հյուրեր, եկեք մեր հաղորդումը։ Այդ իրականում կարող եք գալ, այդ որ այդպես ակացած էի, մի քիչ ներված էի, շատ հետաքրքիր այդ դրանից այն, որ ստրեսային միջոցով հետաքրքիր բաներ են լինում, ես պաշտպանվեք։ Լավ, Վիկտոր, ում կնետես մատահրավերը, ով կուզես գնի քո օրը։ Ինչո՞ւ սիրում ես։ Չեմ սիրում եմ, սիրում եմ ու վստահ եմ, որ իրաց շատ հետաքրքիր կանցնի, մի երկու հոգու կարամ ունեմ, Լիանային Վալիա, որ ինքը
շատ թույլ տիպա, ու Ալեքսանդր Բաբասյան, այնքանով եմ վստահ, որ օրինակ Բաբասյանը առունց է ու իր հետ բավականին ինձ հետաքրքիր ինչ-որ սեքշնով բաներ կարա ստացվին, հենց որ եկեք։ Մենք ձեզ կհրավիրենք, դուք էլ հուսով եմ չեք մերժում ես։ Այո։